Բար երեկո, եթերում Զինուժն է։ Բանակային շաբաթն ամփոփող թեմաների մասին նախամառոտ։ Պատերազմի աստվածը ռազմիդաշտում Զինուժի օբյեկտիվում մարտական վերջին գործողությունների ժամանակ բացառիկ սխրանքներ գործած հերոս հրետանավորներն են։ Բանակի ապագա կրտսեր հրամանատարները Վարժադաշտում, ուսումնական զորամասի կուրսանտները գործնական ակտիվ պարապմունքներով ամրապնդում են տեսական գիտելիքները։ Ուսումնական առօրյան ռազմական համալսարանում վստահ քայլերով կուրսանտներն անցնում են հայրենիքի պաշտպանի մասնագիտության մեջ կայանալու և հմտանալու ճանապարհը։ Եվ հայրենիքին խոսքով ու գործով նվիրված մի ընտանիքի պատմություն 44-օրյա պատերազմում կրտսերից մինչև ավակ Պետրոսյանները եղել են առաջնագծում և աննահանջ պայքարել հայրենիքի համար։ Մեր բանակի հրետանավորները բոլոր մարտական գործողությունների ժամանակ մշտապես փայլուն են իրականացրել առաջադրված մարտական խնդիրները, անչափելի մեծ կորուստներ պատճառելով թշնամական ուժերին։ Բացառություն չէր նաև Ադրբեջանի սանձազերծած վերջին լայնամասշտաբ ռազմական ագրեսիան։ Ներկայացվող ռեպորտաժը պատմում է հրետանային ստորաբաժանման Քաջարի զինվորների մասին, որոնք սեպտեմբերի 13-ին իրենց մարտական խնդիրը կատարել են սահմանի արևելյան հատվածում։ Մեր հրետանավորները գործել են բացառիկ գրագիտությամբ, ճշգրտությամբ և հայրենիքին ծառայելու անսահման նվիրվածությամբ։ Խոցել են թշնամական բոլոր թիրախներն ու գերազանց կատարել մարտական առաջադրանքները։ Դավիթ Դավթյանն է պատմում։ Հրետանային դիվիզիոնի հրամանատարն արդեն շաբաթներ իր հավատարիմ զինվորների հետ մարտական հերթապահության է։ Կրակը դադարել է, կրակի հավանականությունը ոչ։ Նշանակետ 441, նշան առել։ Հարաբերական խաղաղության պայմաններում ամենօրյա դասեր, մարզումներ, ստուգումներ, տեխնիկայի սպասարկում, նշանակետերի ճշգրտում։ Այն ամենն ինչ կարող է անհրաժեշտ լինել յուրաքանչյուր վարկյան։ Հրետանային դիվիզիոնի ողջ անձնակազմը ընդհանուր առմամբ շատ մեծ սխրանքներ են կատարել, կան առանձին դվրակներ առանձին զինծառայողների համար։ Համազարկով կրակ! Լրության մեջ էլ թարմ են վերջին մարտական հիշողությունները։ Լիցքավորել! Այս ժամկետայինների համար առաջին իրական մարտերն էին կրական ելույթները, ընդ որում հակառակորդի անօթաչուների ակնհայտ ներկայությամբ։ Անձնակազմի համար առաջին րոպեներն էր ավելի անծանոթ ձայն այդ հրանոթի կրակոցը և արկերի պայթյունը, բայց րոպեներ անց դարձավ նրանց համար սովորական բնույթ։ Աշպարկին, մեկ առ լիցքավորել։ Անմիջական հրամանատարների վարպետության շնորհիվ ժամկետայինների համար էլ արտասովոր իրականությունը սովորական դարձավ։ Մեկ առ լիցքավորել։ Մեկ առ լիցքավորված։ Աշվարկ թաքստոց։ Թիրախ լինելը հերթական վտանգ, այդ պայմաններում թիրախներին ոչնչացնելն առաջին անհրաժեշտության առաջադրանք։ Կրակոց։ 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 Առաջին օրը հակառակորդը տվեցին հակառակորդին, հակառակորդին հետ մղեցին իրանց դիրքերից։ Հաջորդ օրը, երբ որ արդեն հակառակորդին մասնակցում էինք այդ մարտական գործողություններին, ունեցանք զոհ և վիրավոր, մեր զինակից ընկերներն էին։ Մի զինակից ընկերս զոհվեց, մյուս զինակից ընկերս էլ այս պահին ապաքինվում է։ Թվում է հրետանին, հատկապես խոշոր տրամաչափի այս միավորները թիկունքում դիրքավորվելով պաշտպանված են, մինչդեռ հակառակորդի անօթաչուներն ու հրետանային միջոցներն ամենուր փնտրում էին հենց այս խմբերին։ Մեր կողքին պայթում էին արկեր, սակայն մեր ուշադրությունը հիմնականում ճիշտ կատարել մեր գործողությունները, ամեն մեկս գիտեր մեր գործողությունները հնարավորինս լավ էինք կատարում։ Հակառակորդն իր հարցակման ամբողջ ընթացքում նկատել էր, որ ամենաինտենսիվ հարվածները ստանում է հենց այս հրետանային միավորներից և ուշադրությունը կենտրոնացրել էր հարվածային այս զենքերը չեզոքացնելու վրա։ Տեղատարափը արկերի շատ ուժ գիներ հենց մեզ վրա, բայց անձնակազմը կարողացել է իր գործողությունները միջևերջ կատարել։ Մարտական իրական գործողություններում կանգառն առաջին սպառնալիքն է, և սա բոլորից քաչ այս տղաներն են գիտակցել փորձով համոզվել։ Չնայած հրետանում այն կրակային տարափը, որ թափում էր կրակային դիրքերի վրա, առանց մի վարկյան կաշկանդվելու կամ վախենալու, նույնիսկ արկը պայթած դեռատ փոշին ու բեկորները տարածքում չթափված, անձնակազմը դուրս էր գալիս ու միանգամից նորից շարունակում էր նույն տեմպով իր կրակը շարունակել։ Եվ այս դժոխային րոպեներին տղերքն ավելի կազմակերպված են գործել, միմյանց օգնելով, իրար լրացնելով, մեկը մյուսի կյանքը փրկելով։ Այս ժամանակ ամենաշատ ուշադրություն ենք դարձրել մեր
մասին մտածելով, մնացած մարդկանց մասին մտածելով, որ ամեն պահի ավելի ուշադիր լինենք ու գորուստ չտանք, որովհետև ամեն գորուստի հետ մենք ոնց որ մեր մսից աղուն ու գաշեր պոկվում ընգնում գետին, մենք ավելի ենք դրան սրնեգում, որտեղ առաջի անգամ էր ամեն ինչը։ Համազարգով կրակ։ Ամենամեծ դասը ստացան հենց հակառակորդին ոչնչացնելիս։ Մարտի դաշտում կամ դու ես խփում կամ քեզ են շարքից անում։ Հետևաբար պետք էր հակառակորդից արագ քաշել հրետանոց ձկանը։ Լիցքավորել։ Առաջի հարվածից մի անգամից հասկացանք, որ այդ հրանոթի հարվածից ամեն ինչ կախված է թե մեր կյանքը, թե հակառակորդին ոչնչացնելը։ Մեր կրակով իրենց հետ ենք շպրտել, կենթանի ուժը ոչնչացրել ենք, իսկ ովքեր էլ կարացել են հետ են փախչել։ Մարտական առաջադրանքները կատարվել են դիպուկ եւ ժամանակին նաեւ դիվիզիոնի կապավորի մասնագիտական որակների շնորհիվ։ Կապն անխախտ է եղել։ Սա ինձ օրատեսակ նզինված ուժ է, որ կապը առանձնահատուկ տեղագրավում, քանի որ կապի միջոցով են բոլոր նշանակետերը տրվում, հրամանատարական կետ այնուհետև փոխանցվում մարկոստներին եւ մեծ անհրաժեշտություն է իրենից ներկայացնում կապի որակով որակյալ ապահովումը, որպեսզի ճիշտ ընթացակարգով կապի միջոցով նշանակետերը տրվեն ու դրանով տեղի ունենա կրակի կառավարումը։ Այդ իսկ պատճառով ամեն վարկյան, ամեն րոպե մենք ուշադրություն ենք դարձնում կապին, որ հանկարծ ինչ-որ մի թերության պատճառով կրակը տեղի չունենա կամ թերի կերպով տեղի ունենա։ Այս ստորաբաժանումը երկու հերոսի առանձնահատուկ հուզմունքով ու ջերմությամբ է ներկայացնում։ Տարոնն ու Արմանը լավագույնն էին եւ մարտի են նետվել բարի ուղիղ իմաստով, չխնայելով կյանքը։ Արկերի պայթուններ տեղ ունենում կրակային դիրքերի շրջանում, անձնակազմը զորով մենք մցնում ենք թաքստոց, որ թաքնվեք հակառակորդի հրետանին կրակ եւ արում եւ զինվորները պայթունը լինելուն պես դեռ չսպասելով, որ պետքա բեկորները նստի փոշին անցնի, միանգամից դուրս են գալիս ու ղեկավարում։ Դա ցույց է տալի անձնակազմի պատրաստվածության բարձր մակարդակը, նրանց մարտական բարձր ոգին ու այն ձգտումը, որ ինչքան հնարավոր է շատ ու ինչքան հնարավոր է շուտ հակառակորդին կորուստներ պատճառել։ Երկուսն էլ փայլուն հրետանավոր էին, մասնագիտությանը լիարժեք տիրապետող։ Արմանը նույնիսկ ռեկորդ է սահմանել իր արագության շնորհիվ։ Մարտական գործողությունների ժամանակ Ծատուրյանը զոհվեց, երբ որ հրանոթի արագացությունը միջև 5-ից 6 րոպե է, հրանոթի հրամանատարի հաշվարկի պատրաստվածության շնորհիվ կարողացավ միջև 8 արկ 1 րոպեում կրակը իրականացնել։ Դա ռեկորդային կարելի է։ Դա իմ պրակտիկայում ռեկորդային, դրանից բարձր ռեկորդ ես չեմ լսել։ Տղաներն այնպիսի ջանասիրությամբ ու եռանդով են հրանոթը լիցքավորել ու կրակել, որ գտել ու ոչնչացրել են հակառակորդի խուճ ապահար խմբավորման գրեթե բոլոր զինվորներին։ Ամեն արկի պայթյունից հետո, երբ պետք է լսա ես իմ անձնակազմի ձայնը ռացիայով, հենց ռացիայով ձենը լսում, մեկ էլ արդեն արկի պայթյունը, հենց որ արդեն անցել էր մեկ վարկյան, ես տեսնում եմ արդեն Սարիբեկյան տարունը իր նշանառույթ արդեն հրանոթի կողքում էր կանգնած։ Իսկ ասեմ, որ Սարիբեկյան տարունը փոխարինել է իր հրանոթի հրանոթարին, քանի որ հրանոթի հրանոթարը տվյալ պահին գտնում էր հոսպիտալում։ Ինքը դերը շատ մեծ պատասխանատվությամբ է ստանձնել։ Տարոնն ու Արմանը անմահացան այդ մարտական գործողություններում, հերոսաբար ընկան հերթական խոցումը կատարելիս։ Մարտկոցում բոլորն են հիշում նրանց, որովհետև տղաների այս խումբը պարզապես ստորաբաժանում չէ, շատ ավելին է։ Բոլոր անձնակազմի ծառայողներով մի ընտանիք ենք, որովհետև ամեն մեկիս նպատակը մեկն է՝ հակառակորդին իսկական հարվածը տալ, ուղարկել իր իսկական տեղը, իսկ մյուս հարցում, երբ որ մենք մի ընտանիք ենք, ուրեմն պետքա բոլորս իրար հետ ամուր ու թիկունք լինենք, թե ու թիկունք լինենք։ Մեկ ընտանիք դարձած մեկ նպատակ ունեն՝ ծառայել գերազանց ու հակառակորդի նոր սադրանքի դեպքում գործի անցնել նաև Արմանի ու Տարոնի փոխարեն, նրանց նման նույն նվիրումով։ Հրետանային ստորաբաժանումը ցանկացած ուղությամբ այն շրջանը, որ տրված է մեզ պահպանություն իրականացնելու համար, ցանկացած ժամանակ պատրաստ է խնդիր կատարելու առօրյա մարտական պատրաստությամբ, ինժեներական առումով դիրքերը ավելի բարելավելու ու մշտապես զգոն պատրաստ վիճակում գիշեր թե ցերեկ։ Զորամասի գնդերեցը մարտական օրերից մինչև այսօր մշտական տեղակայման վայր չի վերադարձել, առաջնագծում է զինակից տղաների կողքին, շրջում է աղոթում յուրաքանչյուրի կյանքի ու սխրանքի, չդողացող բասկի ու ոգու ամրության համար։ Փորձել ենք ավելի բարձրացնել, փորձել ենք ավելի ամրապնդել նրանց մեջ այդ մարտական ոգին, որովհետև մարտական ոգին ուղիղ կապ ունի նրանց մարտական պատրաստվածության հետ, և մարտական գործողությունների ընթացքում շատ կարևոր դեր ունի։
Մարտական հերթապահությունն արևելյան սահմանագոտում շարունակվում է։ Լարվածությունը գուցե նվազել է, սակայն թշնամին ամեն րոպե կարող է կրկնել հարձակումը։ Հետևաբար հրետանին ամբողջ ուժով և ծավալով պատրաստ է կրկնել սխրանքն ու շարքից հանել գրոհող խմբերին ու նրանց ենթակառուցվածքները։ Հուսալքություն չկա, ամեն մեկս գիտենք մեր գործողությունները, հարգ եղած դեպքում ավելի լավ կատարել ենք մեր գործողությունները։ Իմ մոտ ու մնացած ինձ առակից ընկերներից մոտ ամեն ինչ լավ լինելու ու տահաստված մենք առողջ փառող վերադառնալու ենք տուն։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Նացականյան, Զինուժ։ Բանակի մարտունակության ամրապնդումը ժամանակի հրամայականն է։ Պետք է անընդհատ աշխատել, շտկել թերությունները, կատարելագործել մարտավարամասնագիտական հմտությունները և մշտապես պատրաստ լինել յուրաքանչյուր մարտական խնդրի արագ և հստակ կատարմանը։ Այս անփոփոխ նպատակն է հետապնդում ուսումնական հագեցած առօրյան զորքերում և առաջին հերթին ուսումնական զորամասերում, որտեղ մասնագիտացված դասեր են անցնում մեր բանակի ապագա կրտսեր հրամանատարները։ Պետք է դիրքավորվեք աննկատ, որպեսզի չերևաք հակառակորդի կողմից։ Թաքնված, խրամատավորված դիրքից վնասազերծել հակառակորդի գրոհող տանկը։ Դասակի հրամանատարը կուրսանտներին է ներկայացնում հերթական ուսումնական առաջադրանքի պահանջը և քայլերի հաջորդականությունը։ Տեխնիկան անցնում է անձնակազմի վրայով, զինծառայողները տեխնիկայի վրա նետում են նռնակը, խոցում են տանկը և կատարում են տեխնիկայի գրավում։ Տանկը շատ հզոր տեխնիկա է ինքը, իսկ նշանառու օպերատորի հաստիքը ինքը շատ հետաքրքիր է, մենք ամեն ուսումնական փուլերը անցնելու ժամանակ նոր բան ենք սովորում, իսկ այդ հետաքրքրությունը մեր մեջ ավելի է շահագրգռում, որ մենք լավ մասնագետներ դառնանք։ Շոգ, կանգնած դիրքից, մարտի։ Մարտավարական ու կրակային պատրաստության գործնական դասաժամերը սահուն ընթացքի մեջ են վարժադաշտի բոլոր ուսումնական կետերում։ Կուրսանտները քայլ առ քայլ սովորում են այն ամենը, ինչն անհրաժեշտ է փորձառու և բանիմաց կրտսեր հրամանատարներ դառնալու համար։ Տվյալ ուսումնական կետում կատարում ենք ձգնիչի սեղմումը, պարկուճը դնելով զենքի համապատասխան վայրում, կատարելով տարբեր դիրքից բանկարակներ, ծնկած դիրքից, կանգնած դիրքից և պարկած դիրքից։ Եթե այդը պարկուճը չի ընկնում զենքի վրայից, ուրեմն մեր մոտ հաջողվել է առաջադրանքը կատարել, իսկ եթե ընկնում է, մեր ջոկի հրամանատարը ուղում է մեզ, օգնում է, որպեսզի բոլորս կարողանանք ճիշտ կատարել տվյալ վարժությունները։ Այս տղաները ընդամենը 4 ամիս է, ինչ համալրել են զինված ուժերի շարքերը, սակայն բոլորն էլ պատրաստակամոն են ու նվիրումով են ծառայում։ Քաչ գիտակցելով սահմանային վերջին դեպքերից հետո հատկապես արհեստավարժ մասնագետներ դառնալու առաջնահերթությունը։ Շատ հպարտորեն եմ ծառայում այս բանակին, ես վերջի դեպքերից հետո ավելի եմ տրամադրվել, ավելի եմ լուր փորձում կատարել իմ դիմաց դրված առաջադրանքները։ Դեպի նշանակված դիրքերը, առաջ։ Վարժադաշտում ուսումնական ակտիվ երուզերը շարունակվում է, հաջորդը գործնական հրաձգությունն է։ Անձնակազմը խոցում է պայմանական հակառակորդի գրոհող և նահանջող թիրախները։ Տրամադրությունը շատ բարձր է, մարտական ստացվում է բոլերս մոտ, փորձում ենք ավելի ընտանալ մեր գործում։ Եվս 2 ամսից ուսումնառության այս փուլն ավարտելուց հետո տղաները կմեկնեն իրենց հիմնական զորամասերը, որտեղ էլ կկիրառեն մարտավարամասնագիտական հմտությունները որպես կրտսեր սերժանտներ։ Մինչև այդ զինվորների ուսումնական առօրյան անցնում է խիստ հագեցած ժամանակացույցով։ Լավագույն արդյունքի հասնելու համար պետք է կանգ չառնել և ժամ առաջ շտկել նկատելի թերությունները։ Բոլոր պարապմունքները ընթանում են շատ լավ, բարձր տրամադրվածությամբ, իսկ խնդիրներն էլ մեր առաջ դրված փորձում ենք ամենալավ ձևով կատարել։ Վարժադաշտում ակտիվ են ոչ միայն կուրսանտ զինվորները, այս ուսումնական կետում նրանք ունկնդրի դերում են, դիպուկահարների պատրաստության դասընթացներին են հետևում, թե ինչպես պետք է աննկատ խնդիր կատարել և գոյատևել դժվարին պայմաններում։ Այս հանդերցանքի տակ քողարկված զինծառայողների գործողությունները խիստ գաղտնի են ու խորհրդավոր, իսկ այդ խորհրդավորությունը յուրաքանչյուր անգամ կրկնակի ուրվագծելի է դառնում, երբ հետախույզ դիպուկահարի բարդ մասնագիտություն են ընտրում աղջիկները։ Պատերազմից հետո որոշեցի ծառայության անցնեմ։ Այսօր մեր մոտ մարտավարական դասընթաց էր, դաշտում գոյատևում, հայթայթել կրակ, ջուր, կատարում էինք մարտի դաշտում տեղաշարժ, ինչպես նաև դիտարկում։ Հովանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։
Գաղտնիք չէ, որ բանիմաց սպա դառնալու գործում մեծ է հատկապես ռազմաուսումնական հաստատությունների դերը։ Մեր բանակի ապագա սպաները հենց այստեղից են ռազմական գիտելիքների և հմտությունների հարուստ պաշարով մուտք գործում զինված ուժեր։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի կուրսանտներն ակտիվ ներգրավված են ուսումնական գործընթացի մեջ։ Դեսարանում ձեռք բերած գիտելիքները նրանք հղկում և ամրապնդում են գործնական վարժանքներով, որոնք մշտական բնույթ են կրում։ Ռեպորտաժ ապակա սպաների ուսումնական առօրյայի մասին։ Կողնորշիչ համար 2 ուխտանման գործիք 600 մետր։ Սեպտեմբերը հատկապես ռազմաուսումնական հաստատություններում խիստ հագեցած է։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի կուրսանտները յուրաքանչյուրն իր ստորաբաժանման ու դասակի կազմով ամենօրյա մարզումներ է իրականացնում և հղկում է մասնագիտական կարողությունները։ Դասակում ունեմ հետախուզական ջոկ, ինժեներական ջոկ և հատուկ նշանակության ջոկ։ Բոլորի մարտական պատրաստությունը և ֆիզիկական պատրաստությունը շատ բարձր է։ Այժմ հատուկ նշանակության ջոկն է դիրքավորվում և գրոհի անցնում։ Մարտական խնդիրն է հարձակվել և ոչնչացնել դարանակալած թշնամուն և գրավել նախորոշված շինությունը։ Պարբերաբար իրականացվում են հարձակում պաշտպանություն թեմայից դասընթացներ։ Հարձակումը իրականացվեց ջոկի անձնակազմից բոլոր յուրաքանչյուր անձը ունեցել է իր խնդիրը, որպես նռնական հետորդ, որպես գնդացրորդ, որպես մեխանիկ վարորդ։ Արորյան ասում է հագեցած։ Այսօր մենք ուսուցանվեցինք հարձակում հատուկ պայմաններում թեման, ջոկը, դասակը բարեհաջող անցկացվեց նշված թեմայով պարապմունք, գրավեցինք նշված շինությունը և հարձակումը շարունակեցինք դասակի հրամանատարով իսկ նշված ուղղությամբ։ Կուրսանտներից յուրաքանչյուրը քաջ գիտակցում է, որ համալսարանում կուտակած փորձը հետագայում իրենց շատ է օգնելու։ Էրիկի հայրն այժմ մարտական հերթապահություն է իրականացնում։ Ասում է, իրենք էլ ջանք չպետք է խնայեն, որպեսզի այսօր սահմանին կանգնած դիրքապահների և հայրենիքի պաշտպանության համար նահատակվածների արժանի հետնորդները դառնան։ Հիմա մեր սահմանները հսկում են մեր ընկերները, մեր եղբայրները, մեր հայրերը։ Մենք պետք է այստեղ թիկունքում գտնվելով, ջանք ու եռան չխնայելով հասնենք մեր առջև դրված խնդիրների կատարմանը։ Ներկայում ես մեր առջև դրված է խնդիր գերազանց ուսուցանվել և դառնալ ազգին, մեր երկրին արժանի սպաներ։ Դաշտային վարժանքներին ակտիվորեն ներգրաված են նաև առաջին կուրսեցիները։ Համազորային ֆակուլտետի կուրսանտներն այժմ կողմնորոշում տեղանքում առարկան են ուսումնասիրում։ Հաշվում ենք մեզնից հեռու գտնվող շինության կամ ինչ-որ առարկայի հեռավորությունը հեռադիտակով և քաոններով։ Շատ հետաքրքիր մասնագիտություն է, օրը առօրյան լցված է դասերով, պարապմունքներով, սպորտային պարապմունքներով, ու ինձ թվում է բոլորին պետք է իմանալ այս ամեն ինչը, քանի որ չեն կարող ասել ինչ կլինի ապագայում ու ինչ իրավիճակում կարող ենք հայտնվել։ Առաջին կուրսեցիների շարքում շատ են մոնթեականները, որոնց համար զինվորական կարգ ու կանոնը վաղուց արդեն ապրելակերպ է, ինչպես կուրսանտ Հովանիսյանի դեպքում։ Ուզում եմ դառնալ լավ զինվորական, դաստիարակել լավ զինվորներ, որպեսզի դառնամ լավ սպա, բարձր պայմանի երկրի անունը, իսկ պետք եղած ժամանակ ինչ սովորել եմ ցուցաբերեմ պատերազմի ժամանակ։ Կուրսանտների խոսքով առօրյան համալսարանում գերհագեցած է, օրվա մեծ մասը կենտրոնանում են ուսման վրա և փորձում են հնարավորինս շատ գիտելիք ամբարել։ Առօրյան շատ լավ անցնում, ժամանակը մի քիչ սուղ է, բայց ամեն դեպքում հասնում ենք մենք դասընթացները լավ սովորել, լավ ընդունել և պատրաստվել հաջորդ օրվա դասընթացներին։ Ամեն օր մենք կատարելագործում ենք մեր մասնագիտության մեջ և օր օրի սովորում ենք ավելի հմուտ լինել մեր գործում։ Բաց կրակային դիրք է կոչվում այն կրակային դիրքը, Դաշտային վարժանքների զուգընթաց ընթանում են նաև լսարանային պարապմունքներ, որոնք փոխլրացնում են մեկը մյուսին և գիտելիքն առավել կայուն են դարձնում։ Ուսումնական պրոցեսը Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում իրականացվում է համաձայն ուսումնական պլանի և դասացուցակի։ Կուրսանտները լիարժեք ներգրաված են պարապմունքներին։ Նրանք արդեն իսկ իրենց ուսումնական գործընթացում, ուսումնական պարապմունքների ընթացքում ցույց են տալիս իրենց լուրջ մոտեցումը զինվորական ծառայության նկատմամբ։ Զինվորական գործը որպես մասնագիտություն և կյանքի ճանապարհ ընտրել են ոչ միայն տղաներն, այլ նաև աղջիկները։ Սկզբի շրջանում չէի որոշել, որ պետք է գամ հրետանավոր։ Որոշել էի գնամ հետախուզական, բայց այնց քննարկելուց հետո որոշեցի, որ իմը հենց իմ մասնագիտությունը հրետանին է։ Մելինեն Խոստովանում է, սկզբնապես և ուսման մեջ, և զինվորական առօրյայում ունեցել է դժվարություններ, բայց հաղթահարել է։
վստահ է կյուրացնի սիրելի մասնակցությունը եւ պատվով կծառայի հայրենիքին։ Դե ընտանիքից հեռու գտնվելը մի քիչ դժվար է, բայց ժամանակի ընթացքում սովորում եմ, ու պետքա սովորես, որ կալուապահ, որ ընտանիքից հեռու ես լինելու։ Դե կարոտը միշտ էլ կա ոչ միայն իմ, այլ բոլորի մոտ։ Դժվար է, բայց հաղթահարում ենք։ Նույնպիսի վստահություն են դրսևորում նաև մյուս կուրսանտները, որոնք արդեն ունեն որոշակի փորձառություն և վարժադաշտում գործնական մարզումների են մասնակցել։ Առաջին կուրսը շատ ծանրաբեռնված է անցել։ Վերջի կիսամյակում համարյա միշտ եղել ենք պալիգոնում, կատարել ենք կրակային խնդիրներ, կրակել ենք հրանոթից և հիմա շարունակում ենք երկրորդ կուրսը նույն ձևով։ Ես մոտ 2 ամիս է արդեն սովորում այս համալսարանում, անցել եմ երիտասարդ մարդիկի ծրագիրը։ Այս տարի համալսարան ընդունված կուրսանտ Հայրապետյանին նույնպես հրետանու մասնագիտությունն է հետաքրքրել և հասցրել է որոշակի գիտելիք ձեռք բերել։ Հասել ենք սովորել շատ բաներ հրետանու կառուցվածքի մասին, հրետանու հրաձիգության մասին։ Այսօր մենք ուսումնասիրում ենք հրետանու մարտավորության դասընթացից հրետանու կրակային փուլերը և մեր դասախոսները շատ լավ բացատրում են մեր դասերը, ինչ որ հարցեր, որ չենք հասկանում, մեր դասախոսները մեզ համար պարզաբանում են այնպես, որ շատ հասկանալի է լինում։ 18-ամյա տղան զինվորականի ընտանիքից է, հայրը 44-օրյա պատերազմի մասնակից է, իր գիտակցումն է, որ այսօր մեր հայրենիքը յուրաքանչյուրի կարիք ունի։ Մեր երկիրը գտնվում է կիսապատերազմական իրավիճակում և մեծ վտանգներ կան նրա առջև։ Մենք պետք է լավ գիտելիքներ ստանանք, լավ պատրաստություն ունենանք, որպեսզի կարողանանք պաշտպանել մեր հայրենիքի սահմանները և նրա անկախությունը ապահովենք։ Ապակա զինվորականները հենց այս գիտակցմամբ են անցկացնում իրենց ամենօրյա ուսումնառությունը ռազմական բուհում, վստահ լինելով, որ այսօրվա գիտելիքը վաղը ծառայելու է զինված ուժերի ամրապնդմանը և մի քանի տարի անց իրենք էլ կգրելու են հայրենիքի պաշտպանի պատասխանատու ու պատվաբեր կոչումը։ Լաուրա Մամյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։ Մեր պատմության օրհասական պահերին յուրաքանչյուր հայ իր պարտքն է համարել և համարում կամավորագրվել հայրենիքի պաշտպանության սուրբ գործին։ Անկախ տարիքից և սեռից հայրենիաց պաշտպանները կրվում են անունացորդ նվիրումով և այն հավատամքով, որ հայրենիքը բարձրագույն արժեք է։ Այդ նվիրյալների օրինակներից մեկն էլ ներկայացվող ընտանիքի պատմությունն է։ 44-օրյա պատերազմում Պետրոսյանները կրտսերից մինչև ավակ եղել են առաջնագծում և յուրաքանչյուրն իր բաժին կռիվն է մղել թշնամու դեմ։ Զարուհի Ռշտունին է պատմում։ Պետրոսյանների ընտանիքում մեծից փոքր բոլորը մարտական ուղի անցած տղամարդիկ են։ Կրտսերը Էդգար Պետրոսյանը մի քանի ամիս առաջ է զորացրվել, 44-օրյա պատերազմի մասնակից է։ Ընդամենը 3 ամսվա զինվոր էր, երբ սկսվեց պատերազմը։ Պատերազմի մնացանք առաջի ինքնաթիռի պայթյունով։ Առավոտ ժամը 6:30-ի կողմերն էր, մեր մոտ շարային ստուգատես էր, Տագնաբեդյանը հնչեց ու մենք նայեցինք վերև, տեսանք, որ այդ պահին ինչ-որ վեր բան, ինքնաթիռ տրակեց։ Այդ դրանից սկսեց արդեն Տագնապը, սկսեցինք արդեն պատրաստվել ու ուտեց արդեն մացենք, որ պատրաստվել սկսվել է։ Նրանից առաջ զինվորներն արդեն անցել էին մարտական հերթապահություն, ուստի ինչ որ չափով պատրաստված էին նման իրավիճակներին, պատմում է Էդգարը։ Հենց առաջի Տագնապից զորքի մեծ մասին հանեցին դիրքեր, որպես օգնական ուժ։ Ինքն իր զինակից ընկերների հետ պատերազմի առաջին օրերին զենք ու զինամթերք էր տեղափոխում, օգնում սպայակազմին կատարում առաջադրված մարտական խնդիրները։ Ասում է, որոշակի Տագնապ ու վախ կար, սակայն իրենց քաջալերում ու գոտեպնդում էին ավակ զինակիցները։ Պատերազմի մեջ անհնար է վախ չլինի, տենց մարդ չկա, որ այս պատերազմի վախ չլինի, էլի։ Վախ կար, անսովոր ինչ-որ մեծ զգացում կար, Տագնապ կար ահավոր։ Այդ օրերին Էդգարն ու իր մարտական ընկերները գրեթե չէին քնում։ Հիշում է, ամեն պահ օգտագործում էին հայրենիքի պաշտպանության գործին որևէ կերպ օգտակար լինելու համար։ Պատերազմի մեկնարկից մի շաբաթ անց Էդգարին տեղափոխում են ճարտար գյուղի տարածք, ուր էլ սկսում է անհրաժեշտ ռազմական պարագաներ տեղափոխել մարտական դիրքեր երկնքից անդադար թափվող արկերի տարափի ներքո։ Ստիպում էր առաջին հերթին հայրենասիրությունը, որ պատերազմա, երկրորդը, որ ես արդեն գիտեմ, որ իմ մոտիկ ընկերները, աղբյուրները շատ մարդիկ մահացել էին արդեն, որ մեջս ահավոր վրեժխնդրություն կար։ Ամեն անգամ ասում եմ, ամեն անգամ դժվար բաները թեկուզ ես շատ մեծ ցանկությամբ ուզում եի անել։ Երիտասարդ տղան ասում է, հայրենասիրությունը հենց ընտանիքից է եկել, դեռ վաղ տարիքից Էդգարը դաստիարակվել է հենց այդ ոգով։ Հայրս այդ առումով շատ հայրենասեր է ու փոքրուց իմ մեջ դա սերմանել է, որ հայրենասիրությունը այդ հայ տեղու առաջի պարկն է։ Հայկոս բանակում, որ պատերազմի մեջ ես լինում, ու մի հատ հողի վրա կայնում ես, ու գիտես, հետի քոննա, քո մեջ արդեն ինստինկտ ցանկությունը առաջանում ես հողը պահելու։
Այս ընթացքում էլ Էդգարի պապիկը, որն ապրիլյան քարորիայի մասնակից է, մոբիլիզացիոն ուժերի կազմով եւս մեկնում է Արցախ եւ հենց այստեղ էլ տեղի ունենում անսպասելի հանդիպումը։ Մենք մեր թիկունքային կետին գործ ենք անում, ինչպես միշտ էլի հարցում ենք։ Ու իմ անունազգանն եմ ասում, որ կանչում են։ Մեկը բարձր իմ անունազգանը գոռում է, իմ պապիկը շինը, պապիկիս ընկերն ալնում։ Սմայլ Գար Պետրսյան դես, ասեմ, հա, էլի ես եմ։ Հա, դեսա փոխգնդապետին տենանք, տանենք քեսկո պապիկի մոտ։ Սկզբից չեմ հավատում, ասում կաթակա։ Պատահականություն։ Ասենք ստեյս կալոնան ուղարկեցի դեմես ճանապարհին չասին ուր։ Հասանք դե պատճառտար ենք եթում։ Ես լսել եմ, որ թորս ճարտարա։ Ուսամանգալ, դեղ չեն ասում, բայց կտա։ Ատոմ պապը, որ առաջին անգամ չէր շտապում ռազմիդաշտ, ասում է, պարզապես հիացած է մեր անվախ ու քաջարի զինվորների մարտական ոգով։ Շատ ռիսկով։ Այսքան վախ չկար, այդից որ նայեմ եք, ասում եք, ես կորցնելուն չեմ, եթե իրանք չեն վախենում կորցնելու կյանքը դնելն, էլի։ Ես իրան մարի վախենում, մեր չէ։ Նույն ժամանակ, սակայն այլ ճակատում իր բաժին պայքարն էր մղում Էդգարի հայրը, որ պատերազմի հենց առաջին օրն էր կամավորագրվել և երկու օր անց մեկնել առաջնագից։ Մենք չէինք մտածում մեր մահի մասին, մենք գիտեինք այնտեղ, որ եթե թուրքը մեր դիրքից անցնի, հետևում մարդ չկա, մտնելու է ձեր տուն, մտնելու է մյուսի տուն, նաև մեր տուն։ Մենք պահում էինք այդ դիրքը, որ վերջ, դա վերջն է։ Դիրք պահելն ու հայրենիք պաշտպանելն Էդգարի հոր համար դեռ երիտասարդ տարիքից էր սրբազան առաքելություն։ Նա 94 թվականին է զորակոչվել և մեր նոր կազմավորվող զինված ուժերի առաջին զինվորներից մեկն է եղել։ Ես հայրենիքս ընդունում եմ որպես իմ մեծ տուն։ Ես անձամբ այդ որասում գնացել եմ ջրականի հորադիզի շրջանի դիրքերը, ես եմ անձամբ փորել մեր տղերքով, մեր ընկերներով։ Իմ համար է ցավալի է։ Իմ դիրքը, իմ փորած դիրքը, իմ պահած դիրքը այսօր չկա։ Դե շնորհակալությունը իմ ծնողներին է։ Էդգարը մարտական գործողություններին մասնակցելու համար պարգևատրվել է արիության համար մեդալով։ Նպատակ ունի ծառայության անցնել ուժային կառույցներից մեկում, հայրենիքի պաշտպանության ու փրկության գործում իր լուման ներդնելու համար։ Պատերազմը փոխեց այն, որ սկսեցի կյանքը շատ արժեքավորել։ Միջև այդ ոնց որ կյանքը չգաս ինչի համար է տրված մարդուն, բայց եթե պատերազմի մեջ հաստում ես, արդեն գիտես, թե կյանքը ինչ է ու ինչի համար է տրված մարդուն։ Պատերազմը փոխեց այն, որ ես իմացա ընկեր բառը ինչ է, ընկերություն, ախպերություն, դրանք մատ մեծ հասկացություն է դարան իմ համար, էլի։ Ու ամենակարևորը այն, որ այն հողը, որը վրա կայնում ես, կյանքում չպետք է ուրիշին լինի։ Զարուհի Ռշտունի, Ռուբեն Մնացականյան, Զինուժ։ Այժմ մեր անմահ հերոսների մասին։ Ժամկետային զինվորների սխրանքները 44-օրյա պատերազմի ընթացքում իսկապես անհաշվելի են։ Նրանք անվեհեր մարտիկներ են, նվիրյալ և հայրենասեր երիտասարդներ, որոնք կռվեցին աննահանջ մինչև վերջին շունչը չընկրկելով թշնամու առաջ։ Զինուժի հերթական անդրադարձը ժամկետային զինծառայող Նարեկ Արտուշյանի մասին է։ Նա հերոսաբար մարտնչել է ճիրականում և զոհվել հոկտեմբերի 9-ին։ 18-ամյա Նարեկն է Արտուշյանների տան կրտսեր զավակը։ Ինքնամփոփ, բայց մեծ սրտի տեր պատանի, որ ջանում էր լինել մեծահոգի, ընկերների և հարազատների նկատմամբ։ Բարի երազնի վերանկեղծ իր մաքրամաքուր էր։ Դպրոցում Նարեկը գերեզան սովորողների շարքում չէր, սակայն իր պատշաճ վարքագծով էր աչքի ընկնում հասակակիցների շրջանում։ Մայրը չի հիշում մի դրվագ, երբ ուսուցիչները դժգոհ էին կամ բողոք էին որդուց։ Որ գնում էի ծնողական ժողով, այն որ հերթը հասնում էր արդեն Նարեկին, դասխեքը նայում էր երեսի, ասում էր, չնեղվեք, ինքը լավ չի սովորում, բայց լավ մարդ է դառնալու։ Կյանքում Նարեկը երկու մեծ սեր ուներ, մեկը սպորտն էր, ֆուտբոլը, Հայաստանի ազգային հավաքականի ֆան ակումբի անդամ էր։ Սիրում էր նաև մեքենաների վրա աշխատանքը և դպրոցն ավարտելուց հետո կրթությունը հենց մեքենաշինության ոլորտում շարունակելու ցանկություն էր հայտնել։ Շատ էր սիրում այդ մեքենայի հետ կապված ամեն ինչ։ Դպրոց ավարտելուց հետո ուսումնարանում սովորեց, ընդեղ էլ ավարտելուց հետո դոսաֆ ընդունվեց, վարորդական իրավունքը վերցրեց ու մեկնեց բանակ։ Վախ չուներ բոլորովին, ասում էր տղեն պետք է ծառայի։ Նարեկ Արտուշյանը բանակի շարքերը համալրեց 2019 թվականին ձմեռային զորակոչի ընթացքում և վիճակահանության արդյունքում ծառայության անցավ հարավային զորամասերից մեկում, որտեղ արդեն տարի ու կես ծառայում էր ավագ եղբայրը։ Քաշեց ընկավ աղբոր մոտ,
Այն որ սենց ուրախացա, ձեռքերը համբյուրեցինք, «Վայն Արեկ ջան, Աստված քո հետ էր, Աստված մեր կողմից էր, տեսար դու սենց», ինքը ուրախ գնաց։ Ուզում էի իր այդ նոր տարին դիմավորի, անապերս սպասում էի, թե եփա գալու, որ իր դիմավորենք, ուրախ էինք, որ իր տենք ծառայելու։ Նարեկը բանակում վարորդ էր, մարտական ընկերը պատմում է, որ մեծ ոգևորությամբ էր ծառայում։ Հրամանատարությունը բարձր էր գնահատում նրա պատրաստակամությունը և գոհ էր զինվորի մասնագիտական հմտություններից։ Ծառայության ընթացքում ինքը միշտ եղել է ավելի զուսպ, իմացել է իր ամեն մի քայլի հետագա և լավ կոմը և վատ կոմը, նոր ամեն մի քայլ արել է կշռադատված։ Ինչքան էլ ինձ տարիքով փոքր լինի, բայց տեղ կար, ես մտածում եմ, ես իրենց պետք է մի բան սովորեմ, որովհետև ինքը տարիքով փոքր, բայց այսքան հասկացող, այսքան գիտակից, երբեք իրեն թույլ չէր տա ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի բան, ինքը ասենց ցույց տար, որ ես եմ, որ կամ։ Թե անսահման համեստությանն ու ինքնամփոփ խառնվածքին Նարեկ նոր տված էր կամային բարձր որակներով, որոնք դրսևորվեցին հատկապես պատերազմի ժամանակ։ Ռուբենը, որ Նարեկի հետ միասին կռվել է և պաշտպանել է ջրականի բնակեցերը, պատմում է, թե ինչ անունացորդ նվիրումով էր զինակից ընկերը կատարում մարտական առաջադրանքները։ Իր հմտությամբ Նարեկը մեքենա վարելու այնպես էր կարողանում անել, որ զորքին ապահով և հմուտ կերպով հասցներ դեպի առաջնագիծ, և ոչ միայն զորքին, այլ նաև մնացած այն ամեն ինչը, ինչը որ նրան էր վստահված, ինչը որ նա իր կամքով էր տանում առաջնագից, ամեն ինչը ապահով ձեռքերում էր մեր համար, որտեղ գիտենք, եթե դուրս եկավ ստեղից, պատշաճ կերպով հասնելու այստեղ։ Նարեկը ոչ միայն ապահով կերպով զինակիցներին հասցնում էր մի դիրքից ու բնակցից մյուսներն, այլ նաև իրեն ամրակցված զենքով մարտեր վարում թշնամուտ է։ Մինչև հոկտեմբերի 9-ը զինվորը կռվել է ջրականում։ Հենց այդ օրն էլ իր վերջին հեռախոսազանգի ընթացքում ընտանիքին հայտնել է, որ ինքը նույնպես մարտադաշտում է։ Ամսի 9-ին եկեղեցի գնացի, մոն վառեցինք, բան ընկերուհուս հետ տուն եմ գալիս, հենց ճանապարհին Նարեկը զանգեց։ Հանգիստ, «Ալո, ման, ոնց եք»։ Ասում, «Նարեկ, ես գիտեմ դուք որտեղ եք»։ Ասես, «Դե որ գիտես»։ Ինչ ասեմ, «Մամ, այն որ ինչը որ ես ստեղ տեսնում եմ, չէի ուզի տեսնեմ»։ Ասեցի, «Պապայի չեմ ասի սենց բանով, որ յանի ծանր կտանի, ես նորոն գիտեինք, որ ինքը ընդեղա»։ Նենց բանով սենց արեց խի, ասի, «Չի դիմանա, Նարեկ ջան»։ Ու էլ ձեն չհանեց, էլի տենց կապը ընդհատվեց, էլ լուր չունեցա։ Հոկտեմբերի 10-ին, երբ հակառակորդը բացահայտել էր զինվորների գտնվելու վայրը, հերթական մարտական առաջադրանքը կատարելիս, տղաները շտապում են զինտեխնիկան բարձել մեքենայի մեջ, սակայն թշնամու ավիահարվածները ճակատագրական են դառնում Նարեկի և իր զինակցի համար։ Ես գիտեի, որ Նարեկը ընկերներին մենակ չի թողնի, անգամ հրամանատարին մենակ չի թողնի, բայց հետո եմ էլի ավելի շատ սենց լսում իրա մասին ու ասում եմ, այդ կարգի հերոս ենք մեծացրել, այն որ սուսուփուս չենք իմացել ինքը ով է։ Ռուբենի խոսքով Նարեկն իր պայքարով ապացուցեց անսահման սերը, որ տածում էր իր երկրի հանդեպ, և ծառայության ընթացքում առիթը բարձ չէր թողնում բարձրաձայնելու դրա մասին։ Ես իր նայել եմ միշտ որպես սովորական տղա, բայց ես ամենից հետո ես ինձ հպարտություն զգացի իմ մեջ, որ ես ծառայում նման հերոսի, նման տղու, նման անձնավորության հետ, ինքը կարողացավ բոլորին, այդ թվում և ինձ, ապացուցել, որ իր խոսքերը զուտ դատարկություն չէին։ Դրանք կյանքով լցված խոսքեր էին, կյանքով ապրած խոսքեր էին, ու այսօր էլ ես ապրում եմ, ուզում եմ այնպես անեմ, որ իր բացը չզգացվի, ինչքան էլ ես դա անհնար է անել, բայց փորձում եմ անել։ Ուզում եմ միշտ, որ ամեն մի հաջողություն, ուրախություն ես իրենցով սկսեմ, իրենցով վերջացնեմ։ Պատերազմում ցուցաբերած խիզախության համար Նարեկ Արտուշյանն արժանացել է մարտական ծառայության մեդալի։ Հավերժի ճամփան բռնած զինվորը սեպտեմբերի 7-ին կդառնար 21 տարեկան։ Տնընդյան օրը սիրում էր, սպասում էր նվերների, բայց չէր արտահայտվում, երբեք չէր ասում, «Մամ, կառնես ծնունդից, ես ինչը կամ այն ինչ բանն եմ ուզում»։ Բայց ուրախանում էր ամեն մի չնչին բանի վրա, կյանքը սիրում էր, ուրախանում էր, լուսավոր տղա էր։ Որդեգորույս մայրը հպարտությամբ է շեշտում, որ իր զավակի պես լուսավոր են Եռաբլուրում հանգչող բոլոր քաջերը, որոնք իրեն զինվորական երդմանը հավատարին, կռվեցին մինչև վերջ և կյանքը չխնայեցին հանուն հայրենիքի։ Լաուրա Մամյան, Ռուբեն Մնացականյան, Զինուժ։ Եթերում Զինուժն էր շաբաթվա առանցքային իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Մեր հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ։